հասկանալ սակայն հասարակական ժողովի քննության առաջին հիմնամիջոցներ ներկայացվել է եւ պատճառների մասին դրանք եթերում։ Կարգապահական հանձնաժողով այդ դեպքով որևէ մենք այսպես դիմում միջնորդություն չունենք, բայց այդ գործից տեղյակ եմ, այդ դեպքից տեղյակ եմ, բոլորդ լավ գիտեք, որ ներկայումս հատուկ հնչական ծառայությունում նյութեր է նախապատրաստվում այդ դեպքի կտրվածքով, պաշտոնական քննությունը կկատարվի, շատ բաների հարցերի պատասխան իմ կարծիքով այնտեղ կներկայացվի, բայց ես որպես նաև իրավաբան ոչ նկատառումներ ունեմ այդ դեպքի հետ կապված։ Այդ դեպքի ազդեցությունը իրավապահ համակարգի հանրային ընկալման վրա։ Ես կարծում եմ, երբ որ քննիչ եւ դատախազ միմյանց հետ հարցերը պարզելու ընտրում են ծեծի եղանակը, դա մեծ բացական ազդեցություն է թողում իրավապահ մարմինների, մասնարարպես դատախազության եւ քնչական կոմիտեի հանրային լեգիտիմության վրա։ Դուք պատկերացնու՞մ եք դատախազ եւ քննիչ, ովքեր օգտի մեղադրանք առաջադրեն ծեծի հանցակազմի համար որևէ մեկին, հա ձեր նման քաղաքացու, իմ նման քաղաքացու, բայց այդ նույն մարմնի ներկայացուցիչները որոշակի հարցեր պարզում են ծեծի եղանակով։ Կարծում եմ, մենք մեծ ջանքեր են գործադրում, որպեսզի կոմիտեի համայնային դեպս հանրային ընկալումը, ընկալման մեջ այդ վստահության դիֆիցիտը կարողանանք վերացնել, բայց այս տեսակի հարցերով ես նկատում եմ հասարակության մեջ այդ վստահությունը ընկնումա, դա համար ամենամեծ վնասը թերևս հանրային լեգիտիմության վրա էր, որ կազդեր էր իրավապահ համակարգի։